Բարոզես, Խաչիկ Վարդանյանն եմ, Ամբերտ Ամրոս պապամշակութային արգելոցի վարիչ եմ։ Ուզում եմ ավելի շատ ներկայացնել այն տեսանյութը, որ տարածված էր համացանցում, եւ որոշ, այսպես ասած, բլոգերներ կամ ինչ-որտեղ նաեւ քաղաքական լրատվականներ փորձեցին դաշահարկել այդ տեսանյութը, որիբրև թե ահա Ամբերտ Ամրոցը քանդում են, Ամբերտ Ամրոցը ամբերության մատնված եւ այլ տարբեր ասեկոսներ, այսպես ասած։ Այդ մասն եմ ուզում խոսել, որովհետեւ ճուր մեկնաբանությունների եւ մարդկանց իմությանների վրա ավելորդ տեղը շահարկելու եւ դիտումներ ապահովելու խնդիր ունեին։ Ուզում տեղեկացնել, որ Ամբերտ Ամրոցում կատարվում են այս տարի մաքրման եւ հողային շերտի մաքրման աշխատանքներ, որոնք նպատակ ունեն հիմք եւ հարթակ ստեղծելու, որպեսզի իրականացվի բուն դղյակի վերականգնման եւ հատվածաբար վերականգնման եւ առավել վնասված հատվածներում ամրակայման աշխատանքներ, ինչն էլ թույլ կտա, որպեսզի ամրոցը ապահով կերպով ավելի անխաթար վիճակով հասցնենք մեր ապագա սերունդներին, մեզանից հետո եկող մեր ժառանգներին, նրանց ովքեր որ տնօրինելու են թե Հայաստանը, թե մեր ամրոցները։ Ամբերտ Ամրոցը կառուցվել է հավանաբար 7-րդ դարի վերջ, 8-րդ դարի սկիզբ։ Գրավոր աղբյուրները չեն հիշատակում այդ ժամանակվանից, ուղղակի զուտ շինարարական բնույթից եւ ոչից ենթադրվում է, որ կառուցվել է ամսական իշխանների կողմից, քանի որ այս տարածքը իրենց կալվածքներն էին։ Հետագայում արդեն բուն Ամբերտը պատմությանը հիշատակում է 10-րդ դարից, արդեն որպես Բաղրատների սեփականություն, որը ժառանգության իրավունքով անցել էր Հովանես Սմբատին։ Խոսքը հենց բուն ամրոց դղյակի մասին է։ Հետագայում մոտ 4-5 տարի տնօրինելուց հետո Հովանես Սմբատը նվիրում է Վահրամ Պահլավունի իշխանին, եւ Պահլավունին որպես հայոց ժողովրդի սպարապետ տեղափոխվում է Ամբերտ Ամրոց եւ կառուցում Ամբերտ քաղաքը։ Քաղաքը սկիզբ առնում Ամրոցից եւ ավարտվում է Հրվանդանի վերջում։ Քաղաքը կառուցված է Արխաշան եւ Ամբերտ գետերի միախառման հատվածում, եւ այդ երկու գետերի միախառման հատվածում կառուցված է քաղաքը, քաղաք ամրոցը, որը մեծ կարեւորություն ունեցել միջնադարյան Հայաստանի ռազմական պաշտպանական համակարգում։ Անհամայրաքաղաքն ունեցել է 10 հենակետ բերդաքաղաքներ, որոնցից մեկը եղել է Ամբերտ Ամրոցը, այսինքն երբ հակառակորդը պետք է հասներ մայրաքաղաքանին, նախ պետք է իր թիկունքում, իր հարավանությամբ եղած այդ լեռներում տեղակայված բերդաքաղաքների հետ իր խնդիրները լուծեր, այսպես ասած, հետո նոր կարենար հանգիստ տեղաշարժվել մայրաքաղաք, որովհետև եթե ինքը ուղակի գնաց, անպայման թիկունքից ունենալու էր մեծ հարցակում, օրինակ այս կողմից մեծ պաշտպանական գիծ է եղել Ամբերտ, Կոշ, Արուչ, Թալին, Թալինի դաշտադեմ ամրոցը, սա մեծ պաշտպանական գիծ է եղել, որը որ հսկվում է մայրաքաղաքին այս հատվածից։ Գիտենք, որ հետագայում արդեն մոնղոլական երկրորդ հաշվարկների ժամանակ, ինչպես ամբողջ կարելի ասել Կովկասը, Հայաստան այդ նաև Ամբերտը հիմնատակ ավերվել են, Ամբերտ ունեցել է իր փարքի, այսպես ասած, իր հաղթանակների գագաթնակետը, դա այն ժամանակ երբ Պահլավունին քաղաք էր կառուցում եւ անգամ Ամբերտին հարկատու էր վաղաշապատը բամբակով, որի մասին հիշատակվում է եկեղեցու հյուսիսային բարավորի ներսի արձանագրության վրա, երբ Մամախաթուն իշխանուհին վաճությանները վերակառուցեցին եկեղեցին, սա տարբեր ժամանակներում, բայց իրենց փառքի գագաթն են ունեցել, երբ Զաքարյանները ազատագրում էին Հայաստանը եւ 1200 թվականին խաչքար կանգնացրեցին, ասելով մենք ազատագրեցինք Հայաստանը, բայց նախ անառիկ Ամբերտը, որը որ ընդգծում էր Ամբերտի անառիկությունը, Ամբերտի կարեւորությունը միջնադարյան Հայաստանի կյանքում, բայց 14-րդ դարում Հայաստան կյանքը դադարեց Ամբերտում մոնղոլական երկրորդ աշխարհանքներով հիմնահատակ ընդհանրապես, եւ կյանքի նշաններ 18-19-րդ դարերում արդեն ելևացին, երբ գաղթականներ եկան եւ տարբեր լքված տարածքներ ունենք փորձում պատասխանել, այդ թվում նաև Ամբերտում որոշակի հետև հետքեր կան պահպանված, որոնք որ գաղթականները 19-րդ դարի իրենք փորձեցին, որ որպես պատասխան օգտագործեն լքված շինությունները, երբ ձևավորվեց պետություն,
նախ սովետական միության կազմում, հետագայում արդեն անկախ Հայաստանի Հանրապետության կազմում հուշարձանները ունեցան իրենց կարգավիճակը, այդվում նաև Ամբերդը որպես կարևոր հուշարձան մեր ներկա Հայաստանի պատմության մեջ, որպես պալատական կարելի ասել կամ դղյակային համալիր, որպես քաղաքային մի ամբողջություն, որտեղ պահպանված են մի քանի հուշարձաններ, օրինակ քաղաքային ջրամբարը, խմելու ջրավազանը, քաղաքային ջրավազանը, մատուրը, գաղտնուղիները, եկեղեցին, արտադրական թաղամաս, ձիթանի մնացորդները, քաղաքային ներկու մուտքերը, որոնք շատ հզոր և շատ սիրուն մուտքեր են, քիչ տեղերում է Հայաստանը պահպանված այդ ձև մուտքերը քաղաքին, ամբերդ այդ առումով եզակի է, և ինքը որպես հուշարձան ի պահը հանձնվել ժամանակին մշակույթի նախարարության ենթակա, այժմ արդեն կրթության, գիտության, սպորտի մշակույթի նախարարության ենթակա, հուշարձանի պահպանության ծառայության հիմնարկին, և 17 թվականին կառավարության համապատասխան որոշմամբ, եթե չեմ սխալվում, մայիս ամսին Ամբերդ ունեցավ արդեն Ամբերդ հուշարձանին տրվեց արգելոցի կարգավիճակ, որը ենթադրում արդեն հատուկ պահպանություն, հատուկ խնամք, արգելոցները ընդհանրապես կարևոր են դառնում նրանով, որ ի տարբերություն մյուս բոլոր հուշարձանների այդ տեղում արդեն աշխատակազմ կա, աշխատողներ կան, ամենօրյա խնամք են իրականացնում, ամենօրյա մաքրությունից սկսած մինչև ուսումնասիրություն, մինչև պահպանություն և արագ արձագանքում, եթե կարիք կա հուշարձանի ինչ-որ հատվածը քանդվել կամ վնասվել, արագ արձագանքման այդ կարելի ասել կոպիտ ասած խումբ գործում, այդ առումով կարևոր է, որ հուշարձանը ունենա արգելոցի կարգավիճակ։ Առնվազն մի աշխատող, ասենք արգելոցի վարիչը, տեղում է լինում և ինքը հսկում է պահպանում հուշարձանը, այս առումով կարևոր է։ 17 թվականին հուշարձան ունեցել արգելոցի կարգավիճակ, և այդ արգելոցի կարգավիճակը արդեն թույլ է տալիս, որ ինքը այսինքն արգելոցի իր հայեցողությամբ և պողակի տնօրինության հայեցողությամբ անցնի տոմսային տնտեսության։ Հաշվի առնելով այս հանգամանքը 19 թվականի հոկտեմբեր ամսից արդեն համապատասխան որոշումների և հրամանների համաձայն Ամբերդ ամրոցը անցել է տոմսային տնտեսության, ինքնաբավ հուշարձան այդ առումով, տոմսային տնտեսություն ունեցող արգելոցների գումարները հենց միայն այդ արգելոցի վրա չեն ծախսվում կամ այդ արգելոցի համար չի օգտագործվում, այդ գումարները օգտագործվում են ընդհանրապես հուշարձանների պահպանության ոլորտի համար, օրինակ ամեն մարզում կան հուշարձանի պահապաններ 16 հոգի, 20 հոգի, 15 հոգի, կախված մարզից և մարզի հուշարձանների քանակից, այդ տոմսերից գոյացած գումարներից է նաև ծախսվում նման աշխատողների աշխատավարձները, այսինքն պետք է հասկանանք, եթե մենք ինչ-որ տեղ տոմս ենք ագնում, ինչ-որ հուշարձանից տոմս ենք գնում, մենք ոչ միայն այդ հուշարձանի համար ենք օգուտ բերում, այլև ընդհանրապես Հայաստանի հուշարձանների կյանքում դա փոփոխություն է տեղի ունենում, որտեղ այդ գումարներով նաև այլ աշխատողներ են պահվում և ամբողջ վարչական շենքն է պահվում, ընդհանրապես հանրահռչակման, գիտահետազոտական, տարբեր գիտական աշխատանքների համար ծախսում այդ գումարները նաև այդ հուշարձանի համար։ Եվ արգելոցի կարգավիճակը նաև ենթադրում է, որ համապատասխան մարմինները, կառավարություն, նախարարություն, պահպանության ծառայության պողակը, իրանք ավելի ուշադրություն դարձում հաշվի առնելով հուշարձանի կարգավիճակը հենց այդ հուշարձանին, նաև այդ դա է պատճառը, որ մենք այսօր ունենք վերականգնվող և ամրակայվող հուշարձան։ Ամրոցի վերականգնման և ամրակայման ֆինանսավորումը բյուջեն տրամադրել է կառավարությունը, որը մոտ 450 միլիոն դրամից ավել բյուջե է կազմում, այս տարվա պլանով նախատեսվում են իրականացնել մոտ 50 միլիոն դրամի աշխատանքներ, որը ավելի շատ նախապատրաստական փուլ է, այսինքն տեխնիկաների տեղափոխում, մաքրման և հարթեցման աշխատանքներ, ընդհանուր տևողությունը մոտ 5-ից 6 տարի է, կախված հասկանում ենք, որ Ամբերդում սեզոնային խնդիր կա, այսինքն ձյան պատճառով փակվում ճանապարհը մոտ 4-5 ամիս փակ է լինում, հետո անձրևան եղանակներն Ամբերդում շատ են, այդ պատճառով 5-ից 6 տարի նախատեսում իրականացնել ընդհանուր աշխատանքը, և ասում ձեզ, որ սա շատ կարևոր աշխատանք է, որովհետև ամրոցը առավել վթարային վիճակում է, անզեն աչքվել տեսանել է, թե ինչպես են պատերի վրա առաջանում ճաքեր, կրի և հողի ամբողջ այդ պատի մեջ եղած լցված հողը կիրը անձրևի ձյան պատճառով, այդ ձնաների պատճառով քայքայվում, և
հոսում են պատերի մեջից, դրանով էլ առավել վտանգելով ամրոցի ապագան։ Այս պատճառով շատ մեծ գործ է սա և շատ կարևոր գործ է, որպեսզի ավելի լավ, ավելի ամուր ամրոց ունենանք և այդպես էլ ժառանգենք մեր սերունդներին, որոնք գալու են մեզնից հետո։